Երեք հարց, որ կարող են մի քիչ տեխնիկական թվալ, բայց դրանք բոլորը կապված են ազատ խոսքի եւ բազմակարծության ապահովման հետ։ Առաջինը. Երբ է վերջի վերջո անցկացվելու ռադիոյի թվայնացումը։ Երբ հնարավորություն կստանանք մասնակցելու այդ տենդերներին։ Երկրորդը. Այսօր Հայաստանում 3 մուլտիպլեքսոր են գործում եւ պատրաստված չի դաշտը 4-րդի, 5-րդի, 6-րդի կամ 7-րդի գործարկման համար։ Ինչ է արվում, որ ի վերջո մենք այդ 18 հաճախականության շրջանակից կարողանանք դուրս գալ։ Եվ երրորդը, ինձ այդպես էլ պարզ չեղավ, թե ինչպես դա հնարավոր եղավ, որ Հայաստանի հատկացված 21 անալոգային հաճախականությունից Հայաստանին այսօր վերապահված է մնացել ընդամենը 7-ը։ Ով է սրա համար կրելու պատասխանատվությունը։ Ինչ են արել Հայաստանի պետական մարմինները, այդ թվում ձեր հանձնաժողովը, որ ապահովի Հայաստանին շատ ավելի մեծ բաժին հաճախականությունների առումով։ Հա, մենք, քանի որ ձեր ժամանակ ունեմ, ճիշտ է, մի հարց եմ։ ԵԽԽՎ-ի բանաձևերից մեկում շատ հստակ մատնանշվել է, թե ԵԽԽՎ-ն ինչ է սպասում Հայաստանից ազատ խոսքի ապահովման ուղղությամբ։ Նրանք այլևս տեսնում են բազմակարծության ապահովման կարևորագույն իրաշխիքը նրանում, որ հնարավորություն լինի որևէ քաղաքական ուժի կամ հասարակական կազմակերպության համար ազատորեն հիմնել հերոստատեսություն, օգտվել հաճախականություններից եւ այլն եւ այլն։ Հիմա ես դες մի հարց եմ տալիս։ Հերոստատեսությունները մեզ համար փակ են։ Հանրային հերոստատեսությունը մեզ համար փակ է, ես նկատի ունեմ Հայազգային կոնգրեսին։ Մենք որպես Հայազգային կոնգրես, մեր քաղաքական ուժը ցանկանում է հիմնել հերոստատեսություն եւ ռադիո։ Դրա համար բոլոր հնարավորությունները ունենք, ճունենք միայն թույլտվություն։ Մատ, ես խնդրում եմ, դուք մեզ առաջարկեք քայլերի, այսպես ասեմ, քարտեզ, թե ինչպես մենք Հայազգային կոնգրեսը կարող ենք ստեղծել հերոստատեսություն եւ ռադիո Հայաստանում, որտեղ մենք մեր համակիրների, մեր գաղափարախոսությունը կտարածենք, մեր համակիրներին հնարավորություն կտանք ազատ արտահայտվել երկրում տեղի ունեցող բոլոր գործընթացների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե ես ձեզ խնդրեմ, առաջի հարցը ռադիո ընկերությունների մասն էր, ճիշտ է։ Դուք թվայնացի, չէ, ուզում եմ մի հատ, դուք որ ասում եք, մենք ազգային ժողովի մասն է խոսքը։ Հա։ Ինչու։ Հա, ինչու ենք առաջարկել դա։ Հա, պատճառները զուտ Պարոն Զուրական, պատճառները զուտ տեխնիկական են, այս պայ դրությամբ Եվրոպայում գործում է միայն մեկ, իմ ինֆորմացիայով, միայն մեկ ռադիոընկերություն, որը անցնում է, թե անցել է նոր թվային ռեժիմի, եթե չեմ սխալվում, Նորվեգիայում։ Ռադիոընկերությունների դեպքում դա այդ պրոցեսը ավելի հետաձգված է, և ենթադրում եմ, որ 1-2 տարի հեռուստատեսություններից հետո կհասցնեն ռադիոընկերությունները անցնեն թվային ռեժիմի։ Դա զուտ տեխնիկական հարց է, ոչ մի խնդիր, ուրիշ չկա տեղ։ Մեր համար առաջնայեր եվրոպական փորձից ելնելով, մենք էլ ենք առաջարկել, հետաձգենք այդ գործընթացը։ Հաջորդ հարցը կներեք։ Երկրորդ հարցը, եթե դժվար չէ։ Հա, մուլտի Պամբունյացյան, լավ կլինի, որ հարցերը գրեք, ձեզ մոտ կամ նշումներ անեք։ Շնորհակալություն։ Քարտուղարություն խնդրում եմ գրիչը տվեք։ Մուլտիպլեքսերների, դուք երևի մուլտիպլեքսեր ի նկատի ունեք Մալուխային, հա, այդ ցանցերի։ Ոչ, ես նկատում եմ այն սահմանումները, որ ունեն բարի սահմանային հաճախականություն, մաղանը 6 թվականին գործող օրենքով ընդունված 15 թվականին հեռուստաընկերությունները պետք է անցնեն թվային ռեժիմի։
այս պայդրությամբ օրենքով ընդունված է 1 մուլտիպլեքսեր, որում ընդգրկվելու են 18 հեռուստալիք, այսօր գործող հանրապետական եւ մարզերում 8 հանրապետական հեռարձակման եւ 1 մարզային։ Այդ եթե դա թվային մուլտիպլեքսների մասին է խոսքը։ Դա 15 թվականից, որ էլի հետաձգվել է 15 թվականի հուլիսի 1-ից կարծեմ։ Եթե խոսքը գնում է մասնավոր մուլտիպլեքսերի մասին, այդ հարցը հիմա քննարկվում է, ես ինչքան գիտեմ ազգային ժողովում էլ այդ հարցը քննարկվում է, դեռ որոշում չկա։ Երբ որ ձեր որոշումը կլինի, հետևաբար դրա մասին, դա մասնավորի մասին է։ Այն ինչ որ պետք է պետությունը ապահովի, դա այդ մուլտիպլեքսերը պետք է գործի եւ անցնենք թվային ռեժիմի 15 թվականի հուլիսի 1-ին։ Եթե դժվար չի կներեք, ես մյուս անգամ կգրեմ հարցը, ես չեմ սպասում 4 հարց կլինի։ Յոթը որ ի նկատի ունեք։ Մեր մոտ այս գործումա 9 18 հեռուստալիք, մի մասը հանրապետական, մի մասը քաղաքային, որ այդ 18-ից այդ որոշումը, եթե չեմ սխալվում, էլի ազգային ժողովի որոշումն է, որով դրված է, բաժանված է, որ ալիքը, որ աջակցականությունը, ինչ ալիք պետք է հերարձակի։ Ճիշտ։ Եվ վերջին Պարոն Զորաբյան, խնդրում եմ, բանավեճ Հաստանին հատկացված ինչքան որ պատասխանեց, դուք արձագանք եք։ Կներեք։ Հաստանին հատկացվածը շատ աջակցականություն։ Այդ հաճախականությունները տեխնիկական զուտ խնդիր է, նույն հաճախականության վրա կարող են գործել տարբեր տեխնիկական հեռահաղորդակցական ձևեր կան։ Այստեղ ձեր որոշումն է ազգային ժողովի 18 ալիք, որոնց բաժանումը հստակ գրված է։ Եվ չորրորդ հարցը ձեր ցանկությունը, հա, կամ ձեր կուսակցության ցանկությունը, եթե իմ կարծիքն եք ուզում, բոլոր մրցույթները հայտարարված եղել են, կայացել են, թե հանրապետական, թե քաղաքային։ Ես նշեցի, որ անցյալ տարի Վայոցձորի մրցույթը հայտարարվել եւ չի կայացվել, որովհետեւ ցանկացող չի եղել։ Այդ եթե ցանկացողների մասին, ես էլ որպես հերոստա, արեն հերոստատեսցան տնորեն նախկինում մի բան կարող եմ ասել, որ իմ ինֆորմացիայով շատ հաճախ եղել է դեպքեր, որ ձեզ մենք հրավիրել ենք տարբեր ֆորմատի հարցազրույցներին, ձեր կողմից այդ պատասխան չեք մասնակցել, այնպես որ այդ ուղղակի անձնական փոքր դիտարկում այդքանը։ Եվ իսկ եթե հետագայում մյուս մրցույթներին դուք կարող եք պատրաստվել մասնակցել, մրցույթները կհայտարարվեն։ Արձագանքում եք, պարոն Զորաբյան։ Լևոն Զորաբյան, արձագանքի համար։ Պարոն Բունյացյան, ես իսկապես բացարձակապես չեմ հասկանում, մենք ինչի մասին ենք խոսում։ Ես ասում եմ պարզ բան, 18 հաջողականություն այսօր կա թվային եւ դրանից ավել չկա։ Այսինքն եթե մենք ուզենանք էլ ազատ հաջողականություն չկա։ Ես հենց այդ հարցը եմ դնում, ո՞նց անենք, որ բացվի նոր հաջողականություն, որով մենք կարողանանք հերարցակենք մեր հերոստատեսությունը։ Գիտեք, դա այդ սպասեք, ես ավարտեմ նոր իմ արձագանքը։ Հիմա դուք խոս մուլտիպլեքսը, ես նկատում եմ հետևյալը. Հայաստանը ունի այսօր 5 հաշվարկով 7 անալոգային հաճախականություն, որոնցից 3-ը օգտագործվում է։ Այդ 3-ի հիման վրա 18 թվային հաճախականություն ունենք, մնացած 4 անալոգայինը չեն օգտագործվում մուլտիպլեքսորի բացակայության պատճառով, չի ստեղծված դաշտ նրա համար, որ այդ հարցը լուծվի։ Հիմա դուք ասում եք, որ դա տեխնիկական պրոբլեմ չի, այլ ազգային ժողովի քաղաքական կամքի հարց է։ Ես ճիշտ հասկացա, որ մենք պետք է որոշում ընդունենք, որով բացվում է այդ ճանապարհը այլ նոր մասնավոր թե պետական մուլտիպլեքսորների օգտագործման համար։ Խոսքը գնում է 15 թվականին անցնել թվային ռեժիմի մուլտիպլեքսի մասին։ Այն մնացած անալոգային բան, ճիշտ է, դա տեխնիկական խնդիր է, ես երևակայ ճիշտ չեմ հասկանում։
Իմ ասածը հետևյալն է։ Այսօր օրենքով սահմանված է 15 հաճախականություն, որոնք անցնելու են 15 եւ մարզային 10, 25 հաճախականություն, որոնք 15 թվականին անցնելու են թվային ռեժիմի։ Մուլտիպլեքսը ես դայ նկատի ունեմ։ Այդ ձեր նկատառումները 3, 5 անալոգային այսօր ճիշտ ասած դա տեխնիկական զուտ հարց է, ես չեմ կարող ձեզ պատասխանել։ Իսկ հանձնաժողովի ավարտեցիք պան Բունյաչյան։ Բարդ տեխնիկական խնդիր է։